Սեղմին այստեղ բաժանորդագրվելով մեր ալիքին։ Եթե հանկարծ պատերազմ լինի, մեր ձգտումը լինելու է հաղթել այդ պատերազմում։ Նյութը կսկսենք աշխարհարչակ System of a Down-ի ռոք խմբի հիմնադիր Սերժ Թանկյանի գրառումով, որը անդրադարձել է Ադրբեջանին ու նրա նախագահին։ Մասնավորապես նա գրել է. Մենք երբեք չենք տեսնի խաղաղություն Հայաստանի ու Ադրբեջանի միջև, քանի դեռ ադրբեջանցիները չունեն արժանի ղեկավարություն, խոսքի ազատություն սեփական ճակատագիրը որոշելու համար։ Եկել է Ադրբեջանում խաղաղ հեղափոխություն իրականացնելու ժամանակը, ինչպիսին եղավ 2018-ին Հայաստանում, որպեսզի ունենան ողջամիտ ղեկավարություն եւ հուսամ նաեւ խաղաղություն։ Մեր հայրենակցուհի Քիմ Քարդաշյանը նույնպես պաշտոնապես անդրադարձել է Ադրբեջանի ագրեսիային Հայաստանի նկատմամբ։ Ներկայացնեմ. Ադրբեջանը խախտում է ՄԱԿ-ի հրադադար հաստատելու համաշխարհային կոչը հարձակումներ իրականացնելով Հայաստանի վրա։ Հայաստանում քաղաքացիական կառույցներ են թիրախավորվել եւ Ադրբեջանը սպառնում է հարվածել ատոմակայանին։ Ես իմ հայրենակիցների հետ եմ։ Եկող շաբաթ կլինի ԱՄՆ ազգային պաշտպանության մասին օրենքի փոփոխությունների վերաբերյալ օրինագծի քննարկումները, որը երաշխավորում է, որ ԱՄՆ-ն Ադրբեջանին չի տրամադրի ռազմական օգնություն, գրել է Քարդաշյանը։ Անդրադառնանք այդ խայտառակ հայտարարությանը ատոմակայանի հետ կապված։ Ալեքսանդր Լապշինը ջախջախիչ անդրադարձ է կատարել այդ հայտարարությանը եւ այսպես համառոտ ներկայացնեմ. Ալիևը երբեք մեծամուրի հեկին հարված հասցնելու հրաման չի տա։ Բռնակալ Ալիևին պետք է ոչ թե լայնածավալ պատերազմ Հայաստանի հետ, այլ սահմանային սադրանքների շարք, որպեսզի իրական խնդիրներից շեղի արագորեն աղքատացող ադրբեջանցիների ուշադրությունը։ Դուք նկատեցիք, որ հազարավոր մարդկանց հավաքելով ճակերտավոր հայերին դաս տալու կարգախոսի ներքո Ալիևը հանկարծ կորցրեց վերահսկողությունը եւ ոստիկանությունը ստիպված եղավ ցրել ամբողը փայտերի եւ ջրցանների միջոցով։ Հակառակ դեպքում զայրացած ու հուսահատ մարդիկ գրոհելու էին Ադրբեջանի խորհրդարանը։ Գաղտնիք չէ, որ Ալիևը կցանկանար ներքաշել Ռուսաստանի Ղարաբաղյան հակամարտության մեջ, որպեսզի Էրդողանի հետ միասին մեղադրեն Պուտինին Բաքվի նկատմամբ Հայաստանի կողմից ագրեսիայի մեջ։ Սակայն այս դեպքում մեծամուրի ատոմակայանի պաշտպանության դեպքում այդ սխեման չի գործում, քանի որ մեծամուրը Ղարաբաղ չէ եւ ագրեսորն այդ դեպքում Ադրբեջանն է, իսկ ռուսները պաշտպանում են սեփական օբյեկտները։ Եթե տեսականորեն ենթադրենք, որ Ալիևին հաջողվել է խոցել հայկական եւ ռուսական պաշտպանությունն ու հարվածել մեծամորի ատոմակայանի ուղղությամբ, ապա հիշեցնեմ, որ Կայանից մինչև Թուրքիա ընդամենը 20 կիլոմետր է, իսկ մինչև Թուրքիայի Իգդիր քաղաքը 40 կիլոմետր։ Դեռ ավելին, Թուրքիայի կողմից խիստ բնակեցված Արարատյան դաշտավայրը սահմանամերձ է հայկական սահմանին։ Խոսքն այն մասին է, որ եթե ողբերգություն տեղի ունենա եւ ադրբեջանցիների գործողությունները հանգեցնեն Չեռնոբիլի նման աղետի, ապա նախ վտանգի տակ կլինի Թուրքիայի ամբողջ հյուսիս-արևելքը, միլիոնավոր թուրքեր ստիպված կլինեն լքել իրենց տներն ու փախնել, ինչը կհրահարի սոցիալական պայթյուն, առանց այն էլ կառավարությունից դժգոհ երկրում։ Էրդողանը միանշանակ երախտապարտ չի լինի Ալիևին։ Ադրբեջանցիների բոլոր սպառնալիքները փուչիկ են, ուղղված բացառապես ներքին լսարանին։ Աղմկահարույց հայտարարություններն ու հայերի ուղղությամբ նախատինքը գրոշ չարժեն։ Նշել է Լապշինը, հիմարություն, ապաթեոս, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սպառնում է հրթիռային հարված հասցնել հեկին։ Այսպիսի անդրադարձ, սիրելի հայրենակիցներ։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը անդրադառնալով հարցին, թե սահմանային լարվածությունն արդյոք կարող է վերաճել լայնածավալ պատերազմական գործողության, ասել է. լարվածությունն ուժեղանում է, մարտեր են ընթանում, եւ դա ճակատագրական դեր է խաղալու մեր ժողովրդի համար, դրական իմաստով։ Ջախջախիչ պարտություն կկրի Ադրբեջանը։ Իրենք սխալներ արեցին, մեր բանակը պատժեց։ Նրանք տեսնում են, որ Հայաստանում նոր իշխանություն ունենք, թարմ, դինամիկ մտքերով, եւ հաջողությունները մեզ հետ են։ Գրիգորյանը համեմատականներ տարավ 2016-ի ապրիլին դիրքերի եւ այժմ Տավուշում տիրող ռազմական իրավիճակի միջև։ Պետք է հետևես քո թշնամուն եւ կանխարգելիչ գործողություններ իրականացնես, եւ երկրորդ, պատժիչ գործողություններ իրականացնես։ Այսինքն, երբ սխալ ես թույլ տալիս, հակահարված ենք հասցնում, բայց կանգ չենք առնում։ Եթե դա արվեր 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ, Ադրբեջանը առնվազն 20 տարի սուս-փուս նստած կմնար։ Կսահմանափակվեր միայն ագրեսիվ ելույթներ ունենալով։ Ալիևը նեղանում է ռուսներից, որ 2016-ի նման չի կարողանում հրաման տալ, որ հայերն առաջ չգնան։ Հայաստանում իշխանությունը հիմա ենթարկվում է միայն հայ ժողովրդին։ Ի տարբերություն 2016-ի, Պուտինն այս անգամ չի կարող զանգել Փաշինյանին ու ասել. «Զորքդ հետ քաշի»։ Սիրելի հայրենակիցներ, շատ կարևոր ինֆորմացիա, որը կարծում ենք պետք է իմանան բոլորը։ Խնդրում ենք դիտել մինչև վերջ եւ հավանեք այս տեսանյութը։ Շնորհակալություն։
Մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, չէ՞։ Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ է կատարվում ոտնձգություն, չէ՞։ Հիմա մենք կտեսնենք ՀԱՊԿ-ի վերաբերմունքը, կտեսնենք դա իրոք կազմակերպություն է, թե շինծ ու ինչ-որ կառույց։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում ասաց ազատամարտիկ Վովա Առաքելյանը, անդրադառնալով հայ-ադրբեջանական սահմանին հակառակորդի կողմից կատարվող ոտնձգություններին։ Ինձ հետաքրքիր է ՀԱՊԿ-ը ինչ է որոշելու։ Հին ասացվածքը ճիշտ է ասում, եղունգ ունես գլուխդ քորի, մենք պետք է ազգովի ուժեղ լինենք, ասաց Վովա Առաքելյանը։ Ազատամարտիկը նշեց, առավոտից մարտական ընկերները կռված տղաները զանգում են, հարցնում, երբ են սահման մեկնելու, երբ են զինվորի ու հրամանատարի կողքին լինելու։ Ես ասում եմ դեռ սպասում ենք, մենք կազմ պատրաստ ենք, ճիշտ ժամանակին մենք տեղ կհասնենք, երբ մեր կարիքը լինի։ 1994 թվականի զինադադարը, երբ տականքները չոքեցին մեր դեմ, խնդրեցին զինադադար, այդպես էլ չհասկացան։ Այս անգամ չի կրկնվի 2016 թվականի ապրիլյան պատերազմը։ Մեռնեն մեր տղաների շիրիմներին, բայց դա պատերազմ չէր։ Այս անգամ մենք նրանց լուրջ պետք է պատժենք ու կհասնենք որտեղ որ պետք է։ Ասում եմ գոնե մեկ անգամ պատերազմ սկսի, որ այդ տականքների ազգությունը վերացնենք երկրի երեսից։ Մենք բոլորս էլ շունչ ունենք, հոգի ունենք ու կարող ենք կանգնել մեր զինվորների, հրամանատարների կողքին, իրենց ցավը տանեմ, անփորձանք լինեն, ասաց ազատամարտիկը։ Մեր զրուցակցի գնահատմամբ թե Հայաստանում, թե Արցախում զգոն են եւ պատրաստ ցանկացած զարգացումների։ Սա ուղղակի սադրանք է։ Ադրբեջանում շատ խառն է։ Ալիև Համբալը մի կողմից, իրենց պաշտպանության նախարարը մի կողմից, ուզում են իրենց արդարացնելու համար ինչ-որ բան անել, պոստ գրավել, Ալիևին ցույց տալ։ Իրենց մոտ միշտ խառն է։ Երեք եմ խոսել Արցախ, բոլորն իրենց տեղերում կանգնած են, հրամանատարներն իրենց տեղում են, ասաց ազատամարտիկը։ Հարցին հնարավոր համարում է, որ հարձակում լինի Արցախի ուղղությամբ, Առաքելյանը պատասխանեց, դա կլինի Ադրբեջանի վախճանը։ Եթե Ադրբեջանը ոտնձգություն անի Արցախի ուղղությամբ, դա կլինի իր վախճանը։ Սփյուռքն էլ է մեզ հետ, կջնջենք թուրքերին։ Արցախը հզոր է, Արցախը այսօր ավելի ուժեղ է։ Դեռ 1.5 ամիս չկա, որ Արայիկ Հարությունյանը նախագահ է դարձել, իսկ Սամվել Բաբայանը անվտանգության քարտուղար։ Իրենք լծվել են բանակաշինության գործին։ Մենք Արցախի հարցում արդեն հանգիստ ենք, քանի որ Բաբայան Սամվելն այնտեղ է։ Ինքը հրաշալի հրամանատար է, զինվորական, վստահեցրեց ազատամարտիկ Վովա Առաքելյանը։ Համեմատելով 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ հասարակության համախմբվածությունը, երկրի ներքին ու արտաքին վիճակը, այսօրվա հետ մեր զրուցակիցն ասաց, կապ չունի թե որ ժամանակահատվածում է ու ինչ իրավիճակ է, ազգն իրականում թասիբով է, այսօր ավելի թասիբով է, եթե որոշ մարդիկ ուզում են ազգի միասնականությունը ստուգել, թող անեն ու կտեսնեն, ինչպես է դրսևորվում մեր միասնականությունը։ 2008 թվականին, երբ ցույցեր էին տեղի ունենում, Լևոն Տեր-Պետրոսյանը մի բան ասաց, եթե հանկարծ թուրքը ոտնձգություն անի Հայաստանի սահմաններին, մենք դադարեցնում ենք պայքարն ու լծվում ազգի պաշտպանության գործին, այսինքն սա արվում է ազգի համար, ոչ թե Սերժի, Ռոբերտի կամ այսօր Նիկոլի։ Իշխանության ներկայացուցիչներն էլ են, չէ՞ մարդիկ, հո երկաթից չեն։ Այստեղ պետության մասին է խոսքը։ Կապ չունի պետության գլխին ով կանգնած կլինի։ Լավ մարդ կլինի, ցավը տանեմ, վատ մարդ կլինի, պաշոլ к чёртовой матери։ Ազգը միշտ միասնական է եղել ու կլինի։ Մեր ազգն անցել է հաղթական ճանապարհով։ Այս ազգին պարտության մատնել չեն կարող։ Տիգրան Մեծից հետո, երբ մենք պարտվել ենք, հետո բարոյական հաղթանակներ ենք տարել։ Մենք միշտ հողատարածքներ ենք կորցրել, բայց այսօր մենք ազատագրում ենք մեր հինավուրց հայկական հողերն ու էլի կազատագրենք, ավելի շատ ենք ազատագրելու, շեշտեց ազատամարտիկը։ Վովա Առաքելյանն անդրադարձավ այս իրավիճակում սեփական շահն առաջ տանող մարդկանց ու կազմակերպություններին, քաղաքական ուժերին, որոնք տարատեսակ հայտարարություններով փորձում են պառակտում մտցնել ժողովրդի մեջ։ Ես իշխանություններին կոչ կանեմ, որ պատերազմական օրենքներով դատվեն բոլորը, ովքեր ուրախանում են կորոնավիրուսի դեպքերի շատացումով, մարդկանց մահանալով։ Ես չգիտեմ ոնց կարելի է սրանց հայ անվանել։ Սրանք դավաճաններ են, որոնց պետք է գնդակահարել պատերի տակ։ Հրադադարի պայմանավորվածության մասին որևէ հայտարարություն չկա։ Թե ինչի հետևանք է Ադրբեջանի հանգստությունը, սա հետքայլ է թե լռություն, նոր սադրանքից առաջ, դժվար է ասել։ Իմ քայլը խմբակցության падգամավոր ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի անդամ Տիգրան Կարապետյանը վստահ է, Ադրբեջանը լռել է ՀՀ զինված ուժերի կողմից ստացած պատասխան հարվածից հետո։ Հակառակորդը հավանաբար հասկացավ, որ Հայաստանի Հանրապետության ՀՀ զինված ուժերի դեմ
գործողությունները անպատասխան չեն մնալու։ Ամեն դեպքում հակառակորդն ունի անհամեմատ մեծ եւ մարդկային կորուստներ եւ տեխնիկայի շատ մեծ կորուստ, ընդհուպ մինչեւ ամենաժամանակակից անօդաչու թռչող սարքի կորուստ։ Լրագրող, ըստ ձեզ, նոր հարձակում սպասվում է։ Կարապետյան, մեր գործողությունների տրամաբանությունը հետեւյալն է. մենք ցանկացած պահի պատրաստ ենք ցանկացած գործողության եւ մեր պատասխանը լինելու է համարժեք։ Հետևաբար մենք կանխատեսումներ չենք անում։ Մենք չավարտված պատերազմական իրավիճակում ապրող երկիր ենք եւ մեր զինված ուժերը պատրաստ են ցանկացած պահի, ցանկացած ուղղությամբ տալու արժանի պատասխան։ Լրագրող, կարելի է ասել հաջողությունը այս պահին ում կողմն է։ Կարապետյան, ես կարող եմ ասել, որ հաջողությունը միանշանակ ՀՀ զինված ուժերի կողմն է։ Ցավալի 4 կորուստ ունենք, վիրավորներ ունենք, բայց միանշանակ հաջողությունը ՀՀ զինված ուժերի կողմն է բոլոր առումներով։ Լրագրող, հավանաբար լսել եք որոշ ընդդիմադիր գործիչների քննադատությունները, թե Նիկոլ Փաշինյանը տեղյակ չէր այս ամենից, բանակը ինքն է գործել։ Ինչպես եք վերաբերում այս իրավիճակում նմանատիպ հայտարարություններին։ Կարապետյան, դա ուղղակի ցնդաբանություն է։ Ինչպես կարող է երկրի ղեկավարը տեղյակ չլինել, դա հերթական մտածածին սցենարն է, որ փորձում են մատուցել հասարակությանը։ ՀՀ վարչապետը ՀՀ զինված ուժերի գլխավոր հրամանատարն է։ Հետևաբար կարծում եմ այդ ցնդաբանությունը նույնիսկ մեկնաբանելու կարիք չկա։ Լրագրող, պարոն Կարապետյան, 2 օր առաջ տավուշում էիք։ Այդ օրը ակտիվ կրակոցներ էին հնչում դիրքերի ուղղությամբ, որը լսելի էր նաև սահմանապահ գյուղերում։ Վերջին տեղեկություններով սահմանապահ գյուղերում իրավիճակն ինչպիսին է։ Կարապետյան, ես պատրաստվում եմ այսօր էլ գնալ Իջևան եւ երևի կհասցնեմ լինել նաև Բերդում։ Մշտական կապի մեջ եմ սահմանամերձ գյուղերի հետ եւ կարող եմ ասել, որ թեև կար լարվածություն, բայց խոճապային տրամադրություն չկար։ Մարդիկ գիտեն ինչպես վարվել այդ դեպքերում։ Մարդիկ ապրում են առօրյա խնդիրներով։ Մենք Սիփան Փաշինյանի հետ Մովսեսում էինք, այդ ժամանակ կրակում էին մեր դիրքերի ուղղությամբ, իսկ մենք կրակոցների տակ Մովսեսի բնակիչների հետ քննարկում էինք ոռոգման համակարգի խնդիրները։ Կարծում եմ սա ամենահստակ ցուցիչն է, թե ինչպիսին էր այդ ժամանակ գյուղացիների տրամադրությունը։ Լրագրող, այսօր ձեր գործընկեր Անդրանիկ Քոչարյանն ազգային ժողովում ասել է, որ վերջին իրադարձությունների հետևանքով մեր զոհերը ենթադրաբար եղել են 2 կամիկաձեների օգտագործման հետևանքով։ Դուք ունեք նման տեղեկություններ։ Կարապետյան, գիտեք, ես տեղեկություն ունեմ, բայց այն տեղեկությունը, որ հրապարակման ենթակա է, հրապարակում է Պաշտպանության նախարարությունը, որը լրացուցիչ տեղեկատվություն, ներառյալ այն տեղեկությունը, որին մենք տիրապետում ենք, չենք հրապարակում։ Հետևաբար այդ հարցի պատասխանը թողնենք նախարարությանը։ Ամեն դեպքում կիրառվել են տարբեր անօդաչու թռչող սարքեր, հարվածային, հետախուզական, նաև տակտիկական մակարդակի, Elbit Hermes 900-ը, որը խոցվեց։ Ադրբեջանը կիրառել է տվյալ շրջանում գտնվող իր բանակային կորպուսի գրեթե ամբողջ զինանոցը, տանկեր, հրետանի եւ այլն։ Լրագրող, ադրբեջանցիները փողոցներում էին, պահանջում էին իրենց զենք տալ եւ այլն։ Ինչ եք կարծում այս ցույցերն ինչով կավարտվեն։ Ադրբեջանցիների դժգոհությունը ըստ ձեզ իրականում ինչով է պայմանավորված։ Կարապետյան, ես վստահ չէի ասի ժողովրդի կողմից դժգոհություն կա։ Ամեն դեպքում մենք մի քանի անգամ ականատես եղել ենք այդ բեմականացված միջոցառումներին։ Հետաքրքիրն այն է, որ ինչ որ մի պահի այդ հավաքված ժողովուրդը սկսեց հրաժարականներ պահանջել, եւ երբ պարզ էր, որ արդեն իրավիճակը վերահսկողությունից դուրս է գալիս, ուժ կիրառվեց։ Համենայն դեպս կարծում եմ իշխանությունների կողմից աշխարհին եւ ներքին լսարանին ինչ որ բան ցույց տալու համար կազմակերպված ակցիա էր։ Հիշեցնենք, որ 3 հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան Ադրբեջանի ներսում։ Բաքվի կենտրոնում եւ Սումգայիթում ցույցեր էին, որոնց մասնակիցները սկզբում բղավում էին. «Տուն չենք գնալու, զենք տուր մեզ Ալիև, Ղարաբաղը մերն է» եւ այլն։ Այնուհետև այս կարգախոսները փոխվեցին եւ ադրբեջանցիները սկսեցին պահանջել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի, պաշտպանության նախարարի հրաժարականները։ Ահա այդ ամենը տեսնելով ոստիկանությունը ուժ կիրառեց եւ ցրեց ցույցը։ Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության падգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը կարծում է, ցույցը իրականացվում էր ոչ միայն Ադրբեջանի իշխանությունների ակնհայտ թույլտվությամբ, այլև նրանց ցանկությամբ։ 3 գիշեր Բաքվում տեղի
տեղի ունեցավ ցույց, որը պաշտոնապես ներկայացվում է հաջակցություն բանակի հակահայկական հստակ ելույթներով, մասնավորապես մահ հայերին, Ղարաբաղը մերն է եւ այլն։ Կարանտինի բավականին խիստ պայմաններում այս ցույցը չէր իրականանա, եթե չլիներ իշխանությունների ոչ միայն ակնհայտ թողտվությունն, այլ նաեւ ցանկությունը, որպեսզի նման ցույց տեղի ունենա։ Ազգային ժողովի ամբիոնից այս մասին հայտարարեց Հայրապետյանը։ Նրա համոզմամբ նման ցույցի անցկացումը արտաքին քարոզչական շղարշ էր կրում, մասնավորապես ցույց տալու համար աշխարհին եւ Հայաստանին, թե տեսեք, մեր ժողովուրդը պատերազմ է ուզում։ Պատգամավորի կարծիքով, սակայն, Ալիևը դարձել է իր իսկ քարոզած հակահայկականության գերին, ինչը ցույց տվեց այդ ցույցի հետագա ընթացքը։ Հաշված ժամերի ընթացքում այդ ցույցը ստացավ որոշակի հակաիշխանական էլեմենտներ, սկսեցին պահանջել գլխավոր շտաբի պետի եւ այլ հրաժարականներ։ Այնուհետև ցուցարարները մտան ԱԺ շենք եւ կարճ ժամանակում Բաքվում հասկացան, որ այս ամենը կարող է ունենալ ճակատագրական հետևանք, նկատեց Հայրապետյանը։